Ալկոհոլի ազդեցության տակ մեքենա վարելու պատճառով վարորդական իրավունքից զրկված քաղաքացիները Փաշինյանի որոշմամբ այն կարող են վերականգնել առանց քննություն հանձնելու։ Այս մասին նա նախընտրական քարոզարշավի շրջանակում է հայտարարել, ապա իր էջում հարցում տեղադրել հասկանալու, թե ով է կողմ որոշմանը։ Հայտարարությունը մեծ արձագանք էր ստացել, այն ողջունեցին վարորդական իրավունքից զրկված անձինք, մտահոգություն հայտնեցին մյուս վարորդները։ Սոցիալական ցանցերում այս թեմայով քննարկումներ են ծավալվում։ Խմած վարորդը պոտենցիալ մարդասպան է, կփաստեն բոլոր այն վարորդները, ովքեր գեթ մեկ անգամ առնչվել են նման խնդրի։ Դեմ եմ խմած վարորդների վկայականների վերականգնմանը։ Այստեղ օրենքն ու օրինապահ լինելը արժեզրկվում են, սա անարդարության զգացողություն է առաջացնում օրինապահ վարորդի մոտ։ Պոտենցիալ մարդասպաններ են, ինչ ներում, ընդհակառակը պիտի մեքենան էլ առգրավել ու աճուրդով վաճառել։ Բազմաթիվ մարդիկ են զոհվել կամ հաշմանդամ դարձել խմած ժամանակ քշելու պատճառով։ Հաստատ չարժեր է լինել։ Իսկ եթե ընտանիք պահելն է հիմնավորում, այո, համակարծիք եմ այստեղ հնչած մտքի հետ, որ ընտանիքի մասին իսկապես մտածողը նախ փողը խմիչքի վրա չի ծախսի, ու երկրորդ կգնա մասնագետի մոտ ու կբուժվի կախվածությունից։ Ղեկին խմած նստած վարորդի պատճառով ես մեռնելուց եմ պրծել, իսկ իր մեքենայում գտնվող 4 ընտանիքի անդամները մահացել են։ Առանց քննության խմած վարորդներին վարորդական իրավունք վերադարձնելը ուղղակի նախընտրական պոպուլիզմ չէ, դա հանցագործությունների բացահայտ խրախուսում է։ Այս ու նման այլ բազում գրառումներ ու մեկնաբանություններ են թողնում քաղաքացիները։ Նրանց հետ համակարծիք է իրավապաշտպան Վարազդատ Հարությունյանը։ Նա հիշեցնում է 2018 թվականին նման համաներումից հետո մեծ աղմուկ բարձրացավ։ Մեքենան համարվում է առավել վտանգի աղբյուր եւ հենց դրա համար էլ մեքենա վարելու համար հատուկ ընթացակարգեր են կիրառվում։ Քննություն, նարկոպսիխո ասվածը։ Իդեպ նմանատիպ ընթացակարգեր կիրառվում են զենքի թույլտվության համար։ Սա նույն իրավիճակն է, երբ զենքի գործադրման հանցագործություն կատարած անձին կամ զենքի կրման պահպանման կանոնները խախտած անձին զենքի թույլտվությունից զրկեն, հետո առանց նույն ընթացակարգերի կիրառման, առանց քննության եւ այլն, վերականգնեն այդ իրավունքը։ Բացի այդ, ըստ իրավապաշտպանի, խթանվում է անպատասխանատվությունը, ջուրն են կնում պարեկային համակարգի կայացման համար արված աշխատանքը։ Այդքան արտասահմանյան ռեսուրս չէ եկա, որ ոստիկանական բարեփոխումներ անեն, պարեկների վրա տեսաձայնագրող սարքեր ավելացվեն, տեխնիկական միջոցներ, պարեկները էլ կաշառք չէին վերցնում, որը սիրավախախտ վարորդներին հայտնաբերեն եւ մեկուս հասնեն կոպիտ ասած երթևեկությունից։ Հետո գալիս է Նիկոլ Փաշինյանը իր ընտրաշավով եւ ասում է այդ ամբողջ արածը ջուրն եմ գցում։ Մեր մյուս զրուցակիցն օրինակ վստահ է, եթե գիտակցաբար հարբած մեքենա ես վարել, ապա դա կանես երկրորդ անգամ։ Դա արդեն կդառնա ամենաթողություն, ինքը կդառնա այդ ամենաթողության նախատիպ ու ոնց որ ասած, եթե այսօր ինչ-որ միտեղ որևէ վարորդ ինքն իրան կարա զսպի իմանալով, որ եթե խմած է ղեկին չնստի, երբ որ դա ընդունվի, ինքը արդեն ոնց որ հանգիստ կլինի, կդառնա արխային, հալավ էսա բանա, մեկ առանց քննության կվերականգնվեմ։ Չէ, պետք է լինի ահավոր խիստ, որովհետև այդ երթևեկությունը մենակ իրան չի վնասում, ինքը նաև հասարակությանն է վտանգ ներկայացնում։ Ոչ միայն իրենց, այլև ուրիշների կյանքերի հետ են խաղում նման վարորդները, ասում են զրուցակիցներս ու առաջարկում խստացնել վկայական ունենալու կանոններն անգամ այն վարորդների համար, որոնք վարորդական վկայականից զրկվել են աստիճանաբար, տարբեր խախտումներ անելու հետևանքով։ Քննությունը ես կցանկանայի, որ պարտադիր լիներ ոչ միայն խմած դեպքում զրկելուց, այլ երբ որ հատկացված բալերը տարվա ընթացքում սպառվում է։ Ու այդ սպառվածը ոչ թե ինքը տարին փոխվեց ավտոմատ վերականգնվի, այլ քննություն տաս նոր վերականգնվի։ Դե իսկ Փաշինյանի այս քայլը որակում են որպես պոպուլիզմ ու նախընտրական խոստում։ Վստահ են հետևանքների համար Փաշինյանը պատասխանատվություն չի կրելու այնպես, ինչպես հղի կնոջը վրա երթի ենթարկելու ու նրան կյանքից զրկելու համար։ Սեդա Մակարյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։